Կներկայացնենք մի փոքր ինչ է իրենից ներկայացնում միաբանությունը եւ կխոսենք նախապատմության եւ ներկայիս իրավիճակի մասին։ Ուրեմն Հայկյան միաբանությունը այն ընտանիքն է, որը մենք ներգրավում ենք հայկական իսկական մշակույթը, արժեքը, ուսմունքը, ժողովրդին, որը բավական երկար ժամանակ ոչնչացվել է եւ իհարկե հայ ժողովրդին կտրել են իրենց արմատներից։ Հայկյան միաբանությունը մենք նաեւ ազգային հայկյան ազգային մշակույթի պահպանման գործով է ինքը լծված, իհարկե իսկական հայկական, ոչ թե ներկայիս, որ մենք Սփյուռքում կամ Հայաստանում ապրում ենք կամ մեր ներկա տոները կամ մշակույթը, որը մեր արորյան է, դա չէ իսկականը։ Իսկ հայկյան միաբանության մասին, հայկյան միաբանությունը մոտավորապես հիմնած ենք մի 8-9 տարի, ավելի 10 տարի այդ խորուրդը, այդ բանը կար։ Իհարկե ես լինելով քրմական դասի, հայկազումների քրմական դասի ժառանգ, դե մենակ էի, դժվար էր, բայց բարեփախտաբար կտանք մեր հայկազումների քրմական տոհմի ժառանգին, Քուրմ Հարութ Արաքելյանին, որը մենք ունենք, քրմերս ունենք հադուկ ոչ իրար ճանաչելու, հադուկ ասենք բարևներ են, ձևեր են, հարց ու պատասխան է, արդեն հայկյան միաբանությունը ոնց որ ասած ավելի կյանք ստացավ, կյանք առավ, եւ երկու այդ հսկայական գիտելիքները, որը դարեր ժառունակ կարծում էին, որ վարել, իհարկե վարած էին, վարել էին, ոչնչացրել էին, մենք դա ժառանգել ենք, մենք դա բերել ենք, եւ հիմա մենք դա տալիս ենք մեր հայկազուներին, սովորացնում ենք իրենց, ունենք սրբազան տոմար հայկյան, ունենք մեր տոները, որը մենք այդ բոլոր տեղեկությունները աղբյուրից, ագունքից ենք ժառանգել եւ բերել, հասցրել մինչեւ այսօր մեր ընտանիքների կյանքի, ընտանիքի կյանքի քնով, կամ դե պատկերացեք դուք արդեն այդ բոլոր այդ դաժանությունները, բոլոր այդ հալածանքները, իսկ հիմա ամեն ինչ կա արդեն բացահայտված են, այդ քրմական տոհմերը, քրմերը կան, մնում է, որ հայ ժողովուրդը ինք քիդակցի եւ գա սովորի եւ մեր քերեցիկ մշակույթը, տոները ինքը կյանքի կոչի, որովհետև մեր մոտ ընդհանրապես մեր տոները կապված են եւ աստղագիտության հետ, եւ բնության հետ, դա եւ մարդու ներդաշնակության եւ ուժեղացման, զորացման հետ։ Սա է հիմնական հայկյան միաբանության նպատակը, որ հայ ժողովուրդը ինք վերադառնա իր արմատներին եւ սնվի իր արմատներից։ Կխոսեք Արևմտյան Հայաստանի եւ Հայկյան միաբանության փոխհարաբերությունների մասին։ Ինչպես է ներկայացնում Արևմտյան Հայաստանը միաբանության կողմից։ Ուրեմն շատ ուրախալի էր եւ շատ անհրաժեշտ Արևմտյան Հայաստանի պետության գոյությունը։ Նախ Արևմտյան Հայաստանի նախագահի Արմենակ Աբրահամյանի հետ մենք Արցախյան ազատամարտից ծանոթ ենք։ Ինչ-ինչ պատճառներով մենք արդեն չենք, բան եթե երբ որ լսեցինք Արևմտյան Հայաստանի կառավարություն գոյությունի, նախագահ գոյությունի, շատ ողջունելի է, ինչի համար նաև, որովհետև Արևմտյան Հայաստանը անդեր է։ Մենք ինչ կանել, ասենք, ինչ նախագահ, ինչ պետություն, մարդկանց համար ինչ որ երազ, վերացական ինչ որ բաներ, իրենք ազատ են, բայց թե գոյություն ունի այսպիսի մի փաստ,
Արևմտյան Հայաստանի ժողովուրդը անդեր է։ Տեր պետք է կանգնի մեկը, չէ՞։ Սա փաստ է։ Եթե Արևմտյան Հայաստանը եւ Հայկյան միաբանությունը եւ Հայկյան միաբանության, այսինքն Արևմտյան Հայաստանի կառավարության հանդեպ ինչ ակնկալիք կամ ինչ բան ունենք մենք այնտեղ։ Արևմտյան Հայաստանը, գիտեք, տարբեր լեզուներով խոսող, տարբեր այնտեղ կրոններ, տարբեր խառնվածք, մեզ համար շատ կարևոր է Արևմտյան Հայաստանը եւ Արևմտյան Հայաստանի գործնեությունը։ Մենք ամբողջ մեր գիտելիքներով եւ բանով սադարում ենք Արևմտյան Հայաստանի նախագահին, ինչու նախագահին, որովհետեւ նախագահ ինքն է նախաձեռնում ընդհանրապես կապը իր հետ է ընդհանուր Արևմտյան Հայաստանի։ Մենք մեր ազգային մշակ, հայկյան ազգային մշակույթը Արևմտյան Հայաստանի միջոցով պիտի ներգրավենք Արևմտյան Հայաստանի ժողովրդին, որը, ասենք, իսլամացած հայեր, քրդացած հայեր, ինչ որ է։ Երբ այս հայկական այս ուսմունքը բանը տալիս ես տվյալ ժողովրդին, ազգային մշակույթը, հայկյան ազգային մշակույթը, ժողովուրդը ինքը արդեն սկսում է այլ ձև մտածել, իհարկե ժամանակ պետք է դրան, այլ ձև մտածել, այլ ձև ապրել, կսկսի այնտեղ արդեն այդ լույսը, այդ ազգային զարթոնք կսկսի այնտեղ։ Իհարկե շատ բավականին աշխատանք պետք է այնտեղ, բավականին։ Սա է հիմնական, որ մենք պետք է մեր հայկականությունը փոխանցենք մեր Արևմտյան Հայաստանի հայրենակիցներին։ Անգախ կրոնական, անգախ բանից, այսինքն։ Իսկ ինչպես եք պատկերացնում Արևմտյան Հայաստանի եւ միաբանության հարաբերությունները։ Ես իբր նախագահական խորհրդի անդամ, նաեւ որոշ հանձնարարություններ կան նախագահի կողմից, մենք պետք է իրազեկենք մեր ժողովրդին իրավական, Արևմտյան Հայաստանի իրավական այդ կետերը, նաև Արևմտյան Հայաստանի նախագահը իհարկե որոշ բաներով հովարավորում է մեզ, մենք իհարկե շատ շնորհակալ ենք դրան, թե ասենք գիտական առումով քրքի հետ կապված կամ ինչ-որ այլ բաների հետ կապված տպվելու կամ դասընթացներ անցկացնելու համար մեզ տրամադրում են շատ սիրուն գեղեցիկ վայր, կամ մենք նաև կարող ենք մեր մշակութային ազգային իսկական բարերը նաև սովորացնել իր իսկական անուններով եւ իսկական ոնց ասեմ խորհուրդներով, որոնք մենք բարեր ունենք ընդհանրապես, որը խորհուրդները դեռ հայտնի չեն մարդկանց։ Դա է։ Սա է հիմնական մեր բանը եւ մենք շատ շնորհակալ ենք Արևմտյան Հայաստանի կառավարությունից եւ նախագահից, որ մեզ ընդհանրապես ընդառաջում են եւ իրենք ավելի շահագրգիր են, որ հայկականությունը տարածվի մեր հայ ժողովրդի մեջ։ Իսկ ինչ եք կարծում, ինչ կարող է տալ միաբանությունը Արևմտյան Հայաստանի համակարգին։ Գյանք, հայկականություն, այսինքն այդ մշակույթը ճագերտների մեջ, որ մենք հազարամյակ կամ հարյուրամյակներ մենք որ դա կատարում ենք, կամ դա պետք է մաքրվի։ Մենք ընդհանրապես ոչ Սփյուռքում, ոչ Հայաստանում կատարյալ հայերեն չենք խոսում ընդհանրապես։ Մեր մշակույթը այդքան էլ հայկական չի, մեր տոները ընդհանրապես հայկական չէ, ընդհանրապես անհասկանալի ինչ որ բան ենք անում մենք, անհասկանալի։ Պետք է ամեն ինչը հասկանալով լինի եւ պետք է վերադառնանք մեր հայկականության։ Մենք տալու ենք մեր քրմական դասը, հայկյան միաբանությունը, տալու ենք Արևմտյան Հայաստանին հայկականություն։ Այնտեղից, որ մենք աղբյուրից ժառանգել ենք, վերել ենք եւ լիովին, լիարժեք մատուցելու ենք մեր հայ ժողովրդի, մեր հայկազուների։